Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Հովիկ Շահնազարյանը 2021 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2020 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Ըստ հայտարարագրի Շահնազարյանը չունի անշարժ գույք։ Որպես շարժական գույք Շահնազարյանը հայտարարագրել է 2012 թվականի արտադրության Toyota ավտոմեքենա, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտ հայտարարագրել է 9,074,720 դրամ աշխատավարձ և 1,200,000 դրամ վարձակալության վճար Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանից, 2,000,000 դրամ ստացված փոխառություն Unibank Փակ բաժնետիրական ընկերությունից, ինչպես նաև 150,450 դրամ այլ եկամուտներ Արդարադատության ակադեմիայից։ 2020 թվականի տարեվերջում դատավորի բանկային հաշիվներին եղել է ընդհանուր առմամբ 49,776 դրամ, իսկ կանխիկ միջոցները կազմել են $25,000 և 4,900,000 դրամ։ Դատավորի կինը Նարինե Շահզադյանը հայտարարագրել է 2,944,279 դրամ այլ եկամուտներ Հայաստանի պետական եկամուտների կոմիտեից։ 2020-ի տարեվերջում Շահզադյանի բանկային հաշվին եղել է 1,314 դրամ, իսկ կանխիկ միջոցները կազմել են $16,000 և 900,000 դրամ։